Ուրեմն ինչքան ասում չխառնվեմ բժիշկներն էլ համոզում են որ չխառնվեմ որովհետև վնաս է առողջությանս բայց չեմ կարողանում որովհետև ամեն անգամ որ մենք ես ասած ասում լավ է բայց այդտեղ չենք անցնի գնա այս թուլեքը այս պինդոսները ուրեմն կպած աշխատում են ազգի դեգրադացման վերացման վրա այսօր ամեն ձև ուզում են մեր հերոսների կերպարները ոչնչացնել ամեն մի առիթ բաց չեն թողնում հերոսներին ուրեմն իրենց հերույրանքներով վարկաբեկելու նոր սերնդի աչքի առաջ ովքեր իրանց նման բեխաբար են իրանց լեզվով ասեմ հա թուրքերեն տեղյակ չեն եղելությունից սպերով օգտվում են առիթից որ մեր հերոսները այնքան վեհ են կանգնած որ իրանց նման իրանց պինդոսների նման դատի չեն տալի պատիվ չեն պահանջում ոչ էլ բռնում են մեջտեղից երկու կես են անում այսօր նայում եմ այդ դանչիկը խոսում է արցախի հերոսի մասին դանչիկը որ պարապունքի են գնում ռիբոկում բոլորը որ գալիս են հանդերձարան կա չէ որ հանվում ես գնալու լողանալու ուրեմն չնայած ամբողջը տղամարդիկ են բայց դե մարդիկ փոխվելուց կամ շատ արագ փոխվում են որոշները բայց մեծ մասը մտնում են ասենք բաղնիկում փոխվում դուրս են գալիս ինչքան էլ որ սաղ տղամարդեն ոչ մեկի հաճելի չի մերկանալ հա եթե իհարկե պիտի բարեն իրանց ավանդակ եթե իհարկե գյոտ չես որ քեզ ուզում ես ցուցադրել դանչիկը հանվում էր մի 15 րոպե հանդերձանում գնում գալիս է տկլոր մերկ այնքան զզվելի էր որ մարդիկ թեքվում էին որ չնայեն այդ այնպես իկը մազերն էր սանրում քայլում էր մերկ էլի ասենք հրավիրում էր գիտեր իրան նման մի քանի պինդոս ընդեկա որ հրավիրում էր ու սրանք հիմա եկել են երկիր տեր են կանգնի արա սրանք հիմա եկել են ինչ-որ քաղաքացու իրավունքներ են պաշտպանում խոսում են հերոսներից խոսում են մարդկանցից ովքեր հազարամյակներում առաջին անգամ մեզ համար մեր երկրի համար հող են ազատագրել այդ պինդոս բոլշևիկին մենք այդքան պետք է անդադ պետք է հանդուրժենք հա պետք է սուսմենանք սրանք էլ հա պետք է սենց խոսան այս նոր սերունդներն էլ մեծանան լսեն այս բանը բոշա կնանիկին ու սրանց ու տենց ձևավորի իրանց մոտ վաղը մյուսներին կան ով է պաշտպանելու այս երկիրը սրա այդ դրանք են հերոսները սրանք են մեր հերոսները նենց մի արեք հելնենք փողոց լուրջ եմ ասում նենց մի արեք հելնենք փողոց տեսանք այդ պատերին խփե մեսյան ոչ ձեզից ոչ վախեցող կա ոչ ձեզի պարզապես որ բանի տեղ չենք դնում արա բանի տեղ չենք դնում որտեղ գիտենք ժամանակավոր պզուկ եք էլի բուստել եք հեզա պայթելու եք թարախը գնա պրծեն եք արա ով եք դուք արա ի՞նչ եք դուք ձեզից ներկայացում կյանքում ի՞նչ եք արել արա մի բան արել եք դուք արա մի բան արել եք ես երկրի համար արա բացի խոսալուց արա մի քան քարի վրա դրած կա ես երկրում բացի քանդելուց արա այդ պինդոսներ այդ պրիշիկներ արա ձեզնից կարծում եք վախեցող կա իրոք կարծում եք տղամարդկա որ ձեզանից վախենում է արա այդ պինդոսներ հը ամեն ինչից առիթավորվում են ամեն ինչից առիթում ու ամեն անգամ առիթ են մանգալի մեր հերոսներին հերթով մեռած թե ողջ բոլորին ուզում են վերացնել որ իրանք դառնան իրանք պինդոսներ այսօր դառնան հերոս երեխեքի համար թույլ չենք տալու թույլ չենք տալու ձեզնից ոչ վախեցող կա ոչ ձեր բաներից այդ ճղճղալուց ենք վախում ոչ ձեր այդ ձևերից ենք վախում ոչ ձեր այդ թազահակած կոստյումներից ոչ այդ փրչերից ձեր դեմքերից որտեղ ձերը մորուքի փրչա ձեր դեմքինը ոչ ձեր որևէ մի չգիտեմ էլի ինչ ասեմ ձեզ ոչ թե չենք վախենում խնդում ենք վերեքներ ու դուք էլ առիթից օգտվում եք առիթից օգտվում եք մենք ենք սխալ որ խնդում ենք ես կոչ եմ անում բոլոր խոհեմ նորմալ հայերին թույլ մի տվեք արա այդ պինդոսները մեր հերոսներին զրոյացնեն մեր արած այս հազար տարվա մեջ կրված կոտորված զոհի դերից մեզ սարքեցին հաղթող թելաղ դրող ազգ հիմա մենք բռնում ենք ջնջում ենք պատմությունը գրում ենք ինչ-որ գալուբոյ գրիչներով հա
ուզում ենք դրանով մենք հաջորդ սերունդը, դու գիտեք ինչի է, 16 թվին ինչի տղեկը տենց կանգնեցին, որտև իրանք դասիրակվել են այդ հերոսների կերպարներով, ոչ թե այսօրվա պինդոսների, իսկ հաջորդ անգամ որ հարձակվեն մյուս սերունդների վրա, որ այս պինդոսներն են դասիրակում, վայն եկել է ձեզ տարել, իրանց կբռնաբարեն, իրանք դրանից հաճույք կստանան, բայց դուք լացելու եք ժողովուրդ, որ ընդունել եք, իրանք դրանից հաճույք են ստանալու, դուք լացելու եք, լավ հիշեք խոսքերս։